Արցախում հացի պահանջարկը 30% ավելացել է, այս տվյալը պետական նախարար Գուրգեն Ներսիսյանն է հայտնել Ազատության եթերում։ Դրա ֆիլմի պատճառն այն է, որ բնակչության օրվա սննդի օրակարգային սննդի պաշտոնականի մեջ մնացած բոլոր տեսականները սպառվել են եւ հիմա բնակչությունը առավելապես սնվում է սովորական հացով։ Հացի փռերում հերթի ցուցակը վայրկյան առ վայրկյան երկարում է, ալյուրի խնդիրը դրան զուգահեռ սրվում։ Եթե ալյուրն է, մենք կաշխատենք, սագնենք, կբավարարենք։ Շատ դժվարության ենք մենք հասնում, ալյուրը ստեղ հասնում։ Երեխաները գրկած, մանուկո, կալասկան վերցրած, եկա ստեղ կանգնում է։ Մեր բերանը հացը տալիս ենք։ Հղի կնանիք կագնաց, հա, խե։ Որպեսզի ցուցակագրված բոլոր մարդկանց հաց հասցնեն, փռերում, որոնցից ոչ բոլորն են աշխատում, 24 ժամ հաց են թխում։ Վերջին երկու շաբաթը ժողովրդի վիճակը շատ ծանր է, հերթեր են գոյանում, նույնիսկ ցուցակ ենք անում, ժողովրդին մեկական, երկուական հաց ենք բաժանում։ Կան ընտանիքներ, բազմազավակ ընտանիքներ, որ այդ երկու հացը չի հերիքում, բայց դա մեր մեղքը չի։ Ճանկաթաղցի Լաուրայի 10 երեխաներին անգամ 4 հացը չի բավարարում։ Շրջափակված Արցախում բլոկադայի մեջ են հայտնվել նաև բազմազավակ ընտանիքների լուրջ սոցիալական խնդիրները։ Սուպունի փալենել դյուրեի մանգը, սուքիմ հացպի մանցորդնետ օդինլի, չէ ման տեսնանք ես բլոկադան հիբա պրծում։ Երեք 4-ի երիմ կլել, երեք չէ շատ էլ տան չէ, ասմա են ես տան վեր լողջին էլ ասմա խսնելի հաց։ Բայց մեկ հաց լինի թե երկու, սպասված լուր է Լաուրայի բազմանդամ ընտանիքում հացի գյուղ հասնելու լուրը։ Մեր հացի եկավ, կինա վեր երորն սպասվով, հացի եկ, կինա, շույ։ Մողորը հացի եկան։ Սուպերից մակարոյել ջեմ։ Քաղցրավենիքը չկա, միրգը չկա, բանջարեղենը այդքան չկա։ Սննդի խնդիր է նաև Արցախի մանկապարտեզներում, հատուկ ռեժիմով են աշխատում խոհարարները, հոփարային անջատումներից շուտ պետք է հասնել մանկապարտեզ, որպեսզի մինչև փոքրիկների գալը ճաշը պատրաստ լինի։ Մենք աշխատում ենք լուսերի գրաֆիկի հետ, ժամը 8-ին այցելում ենք աշխատանքի, այ ավելի շուտ, մի քիչ շուտ։ Խոհարարները ճաշ են եփում մանկապարտեզի ոչ բոլոր սաների համար։ Նրանց մի մասը չի հասնում մանկապարտեզ տրանսպորտ չլինելու պատճառով, ով գալիս է, ոտքով է գալիս։ Արավոտը շիջերում կենում վնավկյամ սաճիկ։ Արցախցի 30,000 երեխայի ազատ տեղաշարժի ու նորմալ սնվելու իրավունքներն են խախտվել շրջափակման հետևանքով։ Մեր խմբում կան 42 երեխա թվով, բայց քանի որ շատ երեխաներ հեռվից են գալիս քաղաքի ծայրամասերից, նրանց ծնողները չեն հասցնում առավոտյան բերել երեխաների։ 200 արցախցի հիվանդ սպասում է Հայաստան տեղափոխվելուն։ Շաբաթ ամբողջական բլոկադայից հետո առաջին անգամ Կարմիր Խաչի ուղեկցությամբ 13 հիվանդ է տեղափոխվել Հայաստան, բայց ադրբեջանցիների նոր պայմաններով։ Նրանց բերած բժիշկները հետազոտել են արցախցի հիվանդներին։ Մեր հիվանդներին, որոնք որ նախ անմարդկային պայմաններում, նույնիսկ ծանր վիճակում գտնող հիվանդ կա, որին մենք Հայաստանի Հանրապետություն Կարմիր Խաչը տեղափոխում է նստած վիճակում, նրանց իջեցնում են եւ հավելյալ ադրբեջանցիները ասում են, պետք է բուժ հետազոտության ենթարկեք, ընդհուպ եթե անհրաժեշտ լինի այդ բուժօգնությունը, բուժ հետազոտությունը պետք է զուգորդի նաեւ անձի մերկացմամբ, չգիտեմ լրացուցիչ հետազոտություններով։ Կարմիր Խաչը համաձայնության է հասել ադրբեջանցիների հետ, որ բուժզննումը գոնե առանց տեսախցիկների իրականացվի։ Լիլիթ Սարգսյան, Արմենապրեսյան, Հայլուր։